հայ ջան, այսօր ձեզ հետ ես եմ Ավետիք Ստուդիոն եւ այսօր ժողովուրդ ջան, մենք սկսում ենք խաղալ սուպերմարկետի սիմուլյատոր։ Այո, մենք սկսում ենք, ես այս խաղի մասին համ լսել էի, համ գիտեի, ու ստեղ գրած ինչ-որ այս խաղի մասին, ես սա կարդացել եմ, խառաշո սխմենք, ու ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, ստեղ մեր քաղաքն է ու ստեղ մեր բուդկան է, որտեղ մենք պետք է աշխատացնենք ու սարքենք մի հատ մեծ ընտիր սուպերմարկետ։ Հիմա ինչ պետք է անենք, հեսա ստեղ կոմպ ունենք մենք, եկեք մի հատ հասկանանք ինչ պետք է անենք, հենա սխմում ենք սրա վրա, ստեղ երեք բան կա։ Բանկ, մենեջմենտ ու մարկետ։ Եկեք բանկից սկսենք։ Ստեղ, հա, ստեղ կրեդիտներն է, ես հիմա ստեղ մեզ կրեդիտ մրեդիտ պետք չի։ Եկեք մենեջմենտը մտնենք։ Ստեղ ինչ է ասում։ Հա, ստեղ լիցենզիայով բաներ պետք է առնենք, որ կարողանանք բերենք մեր խանութում ծախենք։ Ստեղ, հա, ստեղ հարկերն է, լույսի փողն է, ստեղ կարանք աշխատողներ, չէ, ստեղ կարանք մեծացնենք, ստեղ աշխատողներ բերենք ու եւ այլն, ժողովուրդ ջան։ Հիմա, հա, պետք է առաջին մեր բաները պատվիրենք։ Ունենք 50 դոլար ընդամենը։ Կարանք առնենք հաց, այսենց, որ բանը, էս ինչը, ալու կարանք առնենք, էս յուղից կարանք առնենք, մեկ էլ կարանք էս պաստայից առնենք, ահա, 44 դոլարով հիմա առնում ենք մեր խանութի առաջին, ոնց որ, առաջին ուտելիքները։ Հիմա հենը, արդեն գնանք բերենք, շարենք մեր խանութում, հեսա։ Վերցնում ենք, գնացինք։ Հա, հիմա սա պետք է շարենք։ Գնա, ժողովուրդ ջան, էս տենց պաստաներն ենք շարում, հեսա գնում գիներն ենք որոշենք։ Ինտերնետ որ գինը չորոշենք, կարող է մարդիկ գան ու ձրի տանեն մեր ապրանքները։ Так, էս ենք վերցնում, այս յուղն է։ Յուղը դնենք ստեղ, պաստայի կողքը, ասենք շարենք։ Յուղն էլ շարեցինք, էս բերենք գցենք ստեղ, հիմա վերցնում ենք ալյուրը, էս գնանք բոլոր գիներն կորոշենք, ժողովուրդ ջան։ Էս դնում ենք ստեղ, էս ալյուրը։ Ժողովուրդ ջան, էս պրոցեսը ճիշտ է, էս մի քիչ ջանջար գործ է, բայց դե հիմա պետք է շարենք։ Վերջ ժողովուրդ ջան, մենք շարեցինք էս պոլկան, ինչպես տեսնում եք, յուղը, պաստան, ալյուրը ու էս հացերը, հիմա արագ էս գցենք, ու գանք շուտ գները որոշենք ու մեր խանութը արդեն բացենք։ Առաջինը, յուղը, յուղի գինը, էս ինչ է, ցենա մարկետ, հա, մոտավոր գին է մեզ ասում, մոտավոր իրա գինը 4.50 է, եկեք մենք 4.55 դնենք, ասենք, գնաց, 4.55, յուղի գինը որոշված է, հետո, հիմա պետք է սպագետինը որոշենք, գանք ստեղ, 2.12-ը մենք կարող ենք 2.20 դնենք։ Էս ժողովուրդ ջան, ինձ հիմա ահավոր շատ է դուր գալի, վստահ եմ ձեզ էլ, դրա համար էս խաղը լիքը մասեր տեսնելու համար ընդամենը պետք է լայքեք այս վիդեոն եւ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Ահա, էս էլ ալյուրի գինը, 3.75 դրեցի։ Հիմա հացը։ Մենք հենց 4 դոլարը կդնենք։ 4, խնդրեմ։ Որը մնաց, ստեղ, հա, սաղ դրեցի։ Ժողովուրդ ջան, ահա, ժողովուրդ ջան, բոլոր գները դրված են, արդեն կարանք խանութը բացենք։ Մեր խանութը հիմա բացեցինք, ու հեսա մարդիկ կգան։ Խնդրեմ, մեր առաջին հաճախորդը, ինչ է, պաստա վերցրեց, օրես չինոցի, հա։ Ահա, առնում ենք, հա, էս, հա, էս սենց ենք անում, փող ա տալի, դավայ, ինչքան զդաչի, 16 դոլար 80 ցենտ։ Հեսա 16, էս 10, ես մի քիչ էսի արագ չեմ կարող անում, ժողովուրդ ջան, որովհետև մի քիչ դժվար է, էլի, ես մի քիչ պուճուր է, բայց կփորձեմ։ Էս է մեր 80 ցենտը։ Վերջ, ախպեր ջան, էս ինչ մարդ ա եկել, որ էս սխ տարօրինակ դեմքերով են, հա, քարտով ենք ստանում ուրեմն։ 8 ու 30։ Վերջ, ախպեր ջան, էսի պաստա ա ուզում, էլի քարտով։ Ահա։ Ինչքան ա պաստան, 3.20։ Վերջ, have a nice day։ Դավայ, էս տատին էլ ա քարտով ստանում։ Շատ հաճելի ա, տատի ջան։ 6.95։ Ահա, այս մարդուն է սպասարկեցինք։ Այս տատին ինչ ա վերցրում, ալյուր ա վերցրել։ Էլի քարտով պետք է սպասարկենք։ Դավայ, ինչքան է, 3.75։ Վերջ։ Ժողովուրդ ջան, ես գները շատ թանկ չեմ դրել, հենց ինչքան տալիս էր, երևի 1 ցենտ, 2 ցենտ ավել եմ տվել։ Ու ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, լիքը կլիենտներ կան։ Այս ստե դիմաց լիքը շենքեր են, կարող է դրա համար։ Ու ժողովուրդ ջան, մենք պետք է տարածքի հարկ էլ վճարենք, այնտեղ լույսի փող էլ վճարենք, ստեղ ամեն ինչ տենց սարքած է, հա։ 34 դոլար ունենք, սպասենք նոր կլիենտներ գան։ Էլ էս ինչ է։ Պաստա, հաց, քարտով, շատ բարի քարտով։ 7.3։ Հա, չէ, 7.20։ Տոպրակ պետք է, հա, այն է, ինքը իր այդ տոպրակ ուներ։ Էտա, էս փող ա տալի։ Ինչքան է սդաչին, 90, օ, էս միսկ, 91 դոլար սդաչի, էս բանը, էսի 90, էսի 1 ու 45 ցենտ։ 1, 2, 3, 4 ու 5 ցենտ։ Վերջ, have a nice day։ Ու Ռոջան, բայց այդպես բաներ է տալիս, այդտեղ զադաչաներ է տալիս, ինչ է, հա, առաջին զադաչան, որ պետք է 25 ապրանք ծախենք, ժողովուրդ ջան։ Ու ինչպես տեսնում եք, մեր մոտ լիքը կլիենտներ են գալի։ Քարտով է այս մեկն էլ ուզում։ 4.55։ Լայքեր եք դնում, ժողովուրդ ջան, ու բաժանորդագրվում եք իմ ալիքին։ Ու ինչպես տեսնում եք, մենք արդեն վաճառել ենք 11 բան, ու հեսա կդառնանք երկրորդ ուռվին։ Նաև ժողովուրդ ջան, մենք կարանք ստեղ տարբեր ինչ-որ պոլկաներ, սառնարաններ առնել, ու ընդ մենեջմենտի մեջ ջուր կար, բան, պանիր, ձու, կաթ։ Հեսա մի քիչ փող հավաքենք, սառնարանը առնենք, որ սառնարանի մեջ կարողանանք այդ բաները դնենք, լիցենզիա առնենք, լիցենզիա ու սառնարանը առնենք, որ կարողանանք այդ կաթ, ձու, բան դնենք։ Հիմա որ առնեմ, անիմաստ է լինելու լիցենզիան, որովհետև եթե առնեմ, մենք հիմնականում մեծ բաներ են, որ պետք է սառնարանում դնենք, համը մենք այդքան փող էլ չունենք հիմա։ Էլ էս ճապոնացին չկա սդաչի, ստեսին, 7 ու 20, վերջ։ Էս նույն մարդն է, ժողովուրդ ջան։ Էս զույգ աղբերներ են աչքից։ Ժողովուրդ ջան, ինչքան կլիենտ ա։ Լիքը կլիենտ այսօրվա համար եկավ, ու մենք, ժողովուրդ ջան, ընդամենը 50 դոլար ունեինք, ու արդեն 107 դոլար, այսինքն ինչքան, 57 դոլար կարողացանք աշխատել։ Էս 1 դոլար սդաչի քեզ, ախպեր ջան, վերջ։ Հետո էսի երկու հատ հաց ու մի հատ ձեթ։ 45 ցենտ, հեսա տամ քո 45 ցենտը։ Վերջ։ Have a nice day։ Ժողովուրդ ջան, էս խի մտնեց։ Հա, վայ ժողովուրդ ջան, 6 անց, արդեն հա 7-ն է ժամը, բա ոնց անենք հիմա, որ լույս գա։ Հա, վայ, ստեղ բան կար, լույս կար։ Կանք վառենք, ըհը, այսպես լուսավոր թողնի։ Տեսնենք քանի բան, արդեն համարյա 20 բան վաճառեցինք, 6 բան էլ վաճառում ենք, առաջին զադաչան լինում է արդեն, ժողովուրդ ջան։ Էս խաղը ինձ ահավոր շատ է դուր գալի ու էս առաջին անգամ եմ խաղում, որ ճիշտն ասեմ։ Ու եթե ինչ-որ հետաքրքիր բաներ գիտեք այս խաղի մասին, անպայման գրեք կոմենտներում։ 8.55։ Վերջ։ Առաջին օրվա ավարտին մնացել է մի ժամ համարյա, իմանալով 9-ին է վերջանում օրը այս խաղի մեջ։ Так, ստեղ ինչքան է քո սդաչին, 40 դոլար, էս 40, էս է 90 ցենտ։ 2, 2, 3, 4, ահա, վերջ, ժողովուրդ ջան, սրան սպասարկեցինք, երկու ձեթ, օր, ժողովուրդ ջան, ապրանքները սպառվել են։ Ինչ պետք է անենք, հա, լավ, ժողովուրդ ջան, մեկը արդեն օրը վերջացավ, ապրանք էլ չմնաց, հեն է, ինչպես տեսնում եք, արդեն պետք է վերջացնենք օրը։ Այսօր սա մենք վերջանա ու 22 կլիենտ ենք ունեցել ստեղ, ու 160 դոլար այսօր կարողացանք աշխատել ընդամենը 48 դոլար ծախսելով։ Անցնում ենք հաջորդ օր, էս ինչ է ասում։ Լավ, էս հեսա կհասկանանք, так, հա, էսի արդեն գիտենք, պետք է բացենք խանութը, так, բայց մենք ապրանք չունենք, հիմա ինչ պետք է անենք, ստեղ ընդամենը 3 բան է մնացել, որ մենք կարանք, պետք է ծախենք ու մեր առաջին զադանյան լինի, տեսնենք ինչ կարանք առնենք, լիքը փող ունենք, հիմա եկեք էս նոր բանը առնենք, էս ինչ է, խլոպիո, ահա, ոնց որ, էսի կարելի առնել, հաց, յուղ ու ալյուր։ 72 դոլար, էս առնենք գա ու արդեն շարենք։ Ժորժ ջան, բայց որ անկեղծ ասեմ, ինձ ստե դուրս չի գա։ Վերջ։ Մեր ապրանքները, ինչպես տեսնում եք, եկավ, ժողովուրդ ջան, արդեն վերցնենք, տանենք, շարենք։ Էս նոր չոկուպիկու ինչ որ խլոպիո էր, ինչ էր։ Սրա գինը անպայման արագ որոշենք, որ մարդիկ գան գրիչը վերցնեն։ Արդեն մի հատ ալյուր ունենք, եկեք լավ, ուզում եք խանութ բացենք, ես այդ ընթացքում հեսա կշարեմ։ Ժողովուրդ ջան, ես արդեն մի ժամը բացել եմ խանութը, բայց ոչ մի մարդ չի եկել։ Ու էդի շատ վատ է, որ այսօր այդքան շատ մարդ չի գալի։ Այս հացերն ենք դնում ստեղ։ Ահա, վայ, երկու հոգի եկավ։ Так, ալյուր է ուզել։ Փող ենք, ինչքան է սդաչին, 96 ու 25 դոլար։ Այս 90, էս է քո 25 ցենտ։ Հա, վայ, 96 դոլար, խորնելու է քիչ տայ ոստիկան կանչեր վրես։ Так, էս սենց վերջ, այս սենց եղավ։ Ալյուր ու ձեթ։ Ժողովուրդ ջան, այս խաղը հավաքի ընդամենը 20 լայք, երկրորդ մասը դուրս է գալու։ Շատ ուժեղ խաղ է, ժողովուրդ ջան։ Ուր եկել։ Էսի 85 ու ժողովուրդ ջան, ահա որ դժվար է էս բան տամ։ Էս ինչ է, հա, էսի սովորացնում է, որ եթե շատ ենք տվել, լավ, ոչինչ, ստեն մի քանիս էլ տավել տվեցինք, ոչ թող գոհ մնա, էլի գա մեր խանութ։ Էս ով, էս նույն մարդն է, չկա զաչի։ Ահա, սրան էլ ենք սպասում։ Ժողովուրդ ջան, դուք զգում եք ինչքան կլիենտներ են գալի։ Գները լավ էժան են դրել ու դրա համար սենց արագ-արագ գալիս են մարդիկ։ Էս ով ասես կոստյումը բանս։ 4.55, ահա։ Արդեն 123 դոլար ունենք։ Լիցենզիան, եթե չեմ սխալվում, 200 դոլար էր։ Հեշտ է կմտնենք, նորից գնայինք։ Այնտեղ կարանք կահույքը առնենք, սենց էս մեր խանութը մեծացնենք լիքը։ 96 դոլար զդաչի քեզ։ Էսի 90, էսի 6։ Եկեք որդեն ժողովուրդ ջան, նայեք, ստե սպառվում է արդեն։ Բայց մենք այնտեղ մի հատ չոկուպիկի ունենք, ինչ էր, ան էս խլոպե ունենք, արագ դնենք գին որոշենք, չգալու են ձրի վերցնեն տանեն։ Հիմա այս մարդկանց կսպասարկենք։ Ես ժողովուրդ ջան, ամենաշատը հիմա ուզում եմ կասիր ունենամ, որովհետև իրոքից լիքը գործ կա անելու։ Ու չեմ հասցնում մենակ։ Բայց էս սուպերմարկետի գործը լավ է գործ է, չէ՞, ժողովուրդ ջան։ Հետաքրքիր է։ Ես այս մարդուն է սպասարկենք։ Ապրանք չմնա, ժողովուրդ ջան, արդեն զտակ ենք տալու։ Հենա մի հատիկ չոկոպիկո մնացե, մամա ջան։ Մութն են գա, հեսա պասեք արագ լույսը վառեմ։ Այս մարդուն պիտի սպասարկեմ, բայց մութ է, մի վրկեն, ոչինչ, ջանդամ այդ փողն է։ Բան չի լինի, որ չտանք, ահա։ Էսի քեզ, տատի ջան։ Որ ոչ մի բան չմնացել, ժողովուրդ ջան։ Լավ էլ էսքան բանը առատուր չանենք, ժողովուրդ ջան, որովհետև մեկը հեսա վերջանալու է, օրը բողոքում են, ասում են չկա մեր ուզած բանը, բայց լավ, ոչինչ, հեսա կես ժամից օրը վերջ, օրը լավ երկու հոգի եկավ, ժողովուրդ ջան, էս ինչ վիճակ է։ Ապրանք չունենք, որ հենա, նայեք, մահն են գալի չկա, սենց են անում։ Ժորժ ջան, հենա նայեք ուռովինները իջնում են, բայց լավ, արդեն կարենք փակենք խանութը ու 18 կլիենտ ենք ունեցել, որից 3-ը դժգոհ է, 76 դոլար կորցրել ենք, բայց այսօր մոտավոր 286 դոլար կարողացանք աշխատել։ Դե ինչ Ժորժ ջան, մեր վիդեոն մոտեցավ իր ավարտին, եթե ձեզ դուր եկավ, անպայման լայքեք այս վիդեոն և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Նաև եթե ուզում եք երկրորդ մաս, անպայման գրեք կոմենտներում։ Դե, բականեր։